ըստ եկեղեցական տոնացույցի, այս տարի միջինքի օրը կհամընկնի մարտի 11-ին, ասել է, թե 48-օրյա պահքի ավարտին մնացել է ևս 24 օր, իսկ ապրիլի 5-ին կնշվի Սուրբ Հարության տոնը։ Միջին կանոնը տրվում է մեծ սպասը կիսող օրվան, որը տոնական նշանակություն չունի, միջինքի 4-րդ չորեքշաբթի կամ մեծ սպասի 24-րդ օրը։ Միջինքից սկսած խաղաղ ժամերգության ընթացքում սկսում են երգվել ստեղ հիշարականները հավոր պատշաճի, այդ օրը ըստ ժողովրդական ավանդության հայտանտիկիները թխում են բաղարջ, որի մեջ մետաղադրամ են դնում, ում բաժինենք մի այդ դրամը, այդ տարինը հաջողություն կունենա։ Ավանդության մեջ ունեցել է, ինչպես ասած, վիճակահանության տոն, սովորույթ, բաղարջով, իհարկե դա կրոնական չէ, ժողովրդականը, ընդհանրապես կրոնական առումների մեջ միջինքը մնացած օրերից չի տարբերվում, բացի նրանով, որ այս օրվանից մի քիչ պահքի հաջորդ ընթացքը մի քիչ ավելի սկսում է խստանալ, եկեղեցական աղոթքերի մեջ ժամերգությունների ժամանակակիցներն սկսում են երգվել ապրիլի ուզողական մեղեդիներ ստեղիներ են կոչվում լիսում։ Եվ ևս մեկ անգամ զգաստացում, ևս մեկ անգամ ինքնավերանայում, որ շարունակենք պահքը հաջորդող ընթացքի մեջ, ոնց ենք ավարտելու։